Ստեղծել 50 նոր արմատ ինժեներական լաբորատորիաներ Հայաստանում եւ նույնքան էլ արտահանել աշխարհի տարբեր երկրներ։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության 2023 թվականի ռազմավարական ծրագրերից մեկն է։ Արմատ լաբորատորիաների արտահանման ծրագրի շրջանակներում ներդրվել են լաբորատորիաներ Ֆրանսիայում, Քուվեյթում, Գերմանիայում, շուտով նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Առաջին ասպեկտը արմատի արտահանումն է դեպի հայկական համայնքներ։ Ինչու, որովհետև արմատը ոչ միայն ինժեներական կրթական, ոչ միայն ուրեմն ծրագրի առաջխաղացման հնարավորություն է եւ ժամանակակից մասնագիտություն ստանալու, այլ եւ ինքը ազգային նշանակություն ունի հայապահպան տեսանկյունից։ Որտեղ դա հայկական ծրագիր է, հայերեն ծրագիր է, դա դրա մեջ ներգրաված են շուրջ 18,000 արդեն հայ երեխաներ եւ Սփյուռքի ցանկացած երեխայի ներգրավվածությունը այդ համակարգում ըստ էության իր ավելի ակտիվ ներգրավումն է հայկական համայնքում, հայկական միջավայրում, հայկական կրթական միջավայրում։ Մշակում ենք նոր ուղղություն, արմատ, այսպես ասած, երկուս կամ advanced, որ ավելի խորը գիտելիք կարողանանք փոխանցենք երեխաներին կամ այն երեխաները, որոնք անցնում են արմատը, նաև հնարավորություն ունենան ավելի խորացված ուսուցում ստանալու։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության նախագահ Ալեքսանդր Եսայանի գնահատմամբ նախորդ տարին լի էր փոփոխություններով։ Քաղաքական իրավիճակից ելնելով բավականին մեծ ներոսկ է եղել մասնագետների, ինչը ունեցել է իր դրական ազդեցությունը եւ իհարկե մեր միությունը փորձել է ամեն կերպ աջակցել այն նախագծերին, որ կան, եւ նաեւ այն հնարավորություններին, որ ստեղծվում են։ Միությունն ամենածավալուն եւ մեծ ծրագրերն իրականացնում է կրթական ոլորտում։ 2022-ի ձեռքբերումներից է 32 նոր արմատ լաբորատորիաների ներդրումը։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնորեն Հայկ Չոբանյանն առանձնացնում է ռազմավարական այն 5 ուղղությունները, որոնցով առաջնորդվելու են այս տարի։ Առաջինը Հայաստանի դիրքավորումը որպես առաջատար բարձր տեխնոլոգիական երկիր, երկրորդը գիտության եւ հետազոտության զարգացումը, էլեկտրոնային կառավարումը, ռազմաշնաբերությունը եւ իհարկե կրթության եւ աշխատուժի զարգացումը, որը համարում է մեր ծրագրերի մեջ ամենածանրակշիռը, ամենամեծ մաս ունեցողը։ Հայաստանի դիրքավորման տեսանկյունից 2022 թվականին մենք բավականին լայնածավալ աշխատանք ենք սկսել տեխնոլոգիական ոլորտի բրենդինգի աշխատանքների առումով։ Ասեմ, որ նախորդ աշխատանքները իրականացվել էին 2017 թվականին, պատկերացնում եք 17-ից մինչև 22 թվականը բավականին մեծ փոփոխություններ են կատարվել ոլորտում եւ մենք կարիք ունեինք նոր բրենդինգի, նոր ձևով աշխարհին ներկայանալու։ Բանախոսները կարծում են, պատերազմից հետո եւ հատկապես հիմա, երբ պատերազմը հիբրիդային տեսքով շարունակվում է, պետք է մեծ ուշադրություն դարձնել ռազմարդյունաբերության ոլորտին, գործունեությունը դարձնել առաջնային եւ համակարգային։ Ռազմարդյունաբերությունը եւ ընդհանրապես երկակի տեխնոլոգիաները, որովհետեւ դրանք կարող են վերաբերել ոչ միայն զենքերի արտադրության, այլ այնպիսի տեխնոլոգիաների զարգացմանը, որոնք որ անվտանգային նշանակություն ունեն կամ կարող են ունենալ Հայաստանի համար, մեզ համար համարվում է առաջնային ուղղություն եւ ասոցիացիան ինքը հատուկ ուշադրություն է դարձնում այս ոլորտի ձեռնարկություններին հնարավորության իր հնարավորության շրջանակներում աջակցության։ Գիտահետազոտական ոլորտում եւս լուրջ հաջողություններ է գրանցվել։ Ստեղծվել է Հայաստանի տեխնոլոգիական ապագա հարթակը։ Այս հարթակը մեր ուրեմն գիտահետազոտական հաստատությունների, համասարաների եւ կառավարության համատեղ հարթակ է, որտեղ որ մեր նպատակը ձևավորված 5 ուղղություններով, 5 ռազմավարական ուղղություններով ծրագրը իրականացնել է, հատկապես կրթական եւ գիտահետազոտական ծրագրեր։ Դրա համար հարթակի հիմնական հիմնադիրները 5 համասարաններ են։ Ինչպես 2022-ին, այնպես էլ այս տարի առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության հիմնական խնդիրը Հայաստանի համապարփակ պաշտպանության համակարգը պետական ծրագիր դարձնելն է։ Իսկ սպասվելիք խոշոր նախագծերը Digitech 2022-ն ու Digitech 2023-ն են։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։